Ես հիմա հասկանում եմ, որ ամեն ինչ սխալ է։ Հիմա որ կողքից նայում եմ, հասկանում եմ, որ ինձ չի սազում։ Ի վերջո ավելի լավ է ասել ճիշտը ու դրա համար ամաչել, եթե ամաչելու բան կա, քան ստել ու ստելու համար ամաչել։ Հիմա Ռոբը ներքևում է, ինձ թվում է սրանից հարմար ժամանակ չկա, որ իշտենք խոսենք։ Մենք հիմա կիչունենք ու կխոսենք Ռոբի հետ, բայց եթե դու վախենում ես, ես կարող եմ մենակ գնալ, կխոսեմ երկուսիս անունից, եթե դու թույլ կտաս։ Դավիթ, ինձ պետք չեն պահի տակ կայացրած որոշումներ, որոնք շատ կարճ կյանք են ունենալու։ Խնդրում եմ, հիմա մի ասա բաներ, որոնք պահի տակ մտքիդ եկել են, ու մի դուր խոստումներ, որոնք չես կարողանալու պահել։ Դու էլ գիտես, հետո ավելի է ցավալու, խիղճդ էլ է տանջելու։ Իսկ ես դեռ չգտած նորից կկորցնեմ։ Պետք չի։ Ես լավ հասկանում եմ, դու ինչ նկատի ունես, ու շատ լավ հասկանում եմ, որ միշտ չի, որ բոլորը նույն ձև են մտածում կամ նույն արժեքներ ունեն։ Բոլորն էլ իրենց երջանկության համար են պայքարում, իսկ մենք, ես, ուրիշների, ու դրանով կորցնում եմ իմը։ Ճիշտ ես, երբեմն պիտի էգոիստ լինես, ու դրա շնորհիվ երևի երջանիկ կլինես։ Ես չեմ ասում հեշտ է, ուղղակի ինձ պետքա, որ ես վստահ լինեմ, որ դու միշտ իմ կողքին կլինես։ Դու առանց իմ ասելու էլ գիտես այդ։ Իմ համար դժվար է, որ հակառակորդը ախպերս է։ Լավ բառ չեմ ընտրել, բայց ուրիշ բառը մտքիս չի գալիս։ Ու հիմա ի՞նչ։ Հիմա հասկանում եմ, որ առաջինը քո հանդեպ եմ ինձ սխալ պահում, հետո ի՞ն։ Մարդը ավելի հեշտ դիմացինին է ներում, քան իրեն։ Ես շատ կուզեի քեզ վստահել, բայց անցած անգամ, երբ որ ես քեզ վստահեցի, հաջորդ օրը Ռոբը մատից մատանի է դրել, ու ամենահավորենը, որ դու գիտեիր դրա մասին։ Լիլ, առաջին հայացքից բաներ կան, որ ճիշտ չես հասկանում, օրինակ ծննդյանս օրվա բացահայտումից հետո ես քեզ պիտի չլսեի, պիտի չհասկանայի, բայց դե շարեցի, չէ՞։ Առաջին հայացքից, որ նայում ես ջրին, չես կարող պատկերացնել իր խորությունը։ Հա, ես գիտեի, գիտեի, բայց չէի պատկերացնում, որ այդ ամեն ինչը տենց արագ կլիներ։ Մայրս առավոտյան մատանի էր ընտրում, իսկ մի քանի ժամ հետո հայտնվեցիր դու մեր տանը, մատանին էլ մատիտ։ Ես պատրաստ եմ պայքարեմ մեր համար, բայց դրա համար պիտի վստահ լինեմ, որ միշտ կլինես իմ կողքին, որ ոչ մեկ չի կարող մեզ խանգարել։ Իսկ Ռոբը պիտի հասկանա։
Դավիթի մեքենայի հարցով էի դիմացել։ Վաղը կլինի։ Որ գա կասես։ Կասեմ։ Որ գա կասեմ։ Այդ տրամադրություն չունես։ Չէ, դա ամեն ինչ նորմալ է։ Այդ քո ժպիտը ամեն ինչ ասում է։ Դու ուրիշների մոտ ես քո այդ ժպիտով խաբում, բայց ես ու ամեն ինչ լավ գիտեմ։ Ես չեմ էլ փորձում ինչ-որ բան թաքցնեմ քեզանից։ Դա անիմաստ է։ Ինչպես որ դու ես ասում, դու ինձ շատ լավ ճանաչում ես։ Ստասում ես դու քո ծրագրերը իրագործեցիր, բայց էլի անհանգիստ ես։ Հիմա Ռոբն ու Լիլիթը իրար հետ են, բայց դա քեզ հանգստություն չի տալիս։ Գարիկ, ինչ ես ուզում ասեմ։ Ոչ մի բան։ Դու քեզ ասա։ Հասկացի, որ այն ինչ որ դու իդեալական դասավորում ես քո մտքում, կյանքում միշտ չի որ իդեալականը լինում։ Ու կյանքում այն ինչ որ արհեստականը երկար կյանք չունի։ Ու մի քանի օր առաջ կատարված ձեր այդ գործողությունը արհեստական էր։ Արհեստականը արհեստական չի, դա կարևոր չի։ Կարևոր էն է, որ Լիլիթը Դավիթից հեռու կմնա։ Այդ դա է կարևոր։ Բայց հեռու կմնա։ Եթե դու այդքան վստահ լինեիր, հիմա այսքան անհանգիստ չէր լինի։ Լավ, ես գնում եմ։ Դավիթը որ գա կասես մեքենայի համար։ Կմնամ։ Հեռու կմնամ, ուրիշ տարբերակ չունեմ։ Սոն, ով էր բալես։ Բարև, Սոնիկ, ներս արի։ Բարև, Արուսյան։ Ինքովա։ Ինքը իմ ընկերուհին է, վաղը մի ծանոթը։ Բայց գիտե, տատիները չեն ուներ իմ ընկերուհին։ Արուս, կարամ գրկե մեր եխուն։ Հորկե կարող ես։ Ես քո համար եմ բերել։ Ես գիտեմ, քեզ դուր կգա, թե չէ։ Բայց ես սիրով եմ բերել։ Հատուկ քո համար։ Վերցրու։ Վերցրու բալես։ Սիրուն ես։ Կարող եմ բացել։ Հաբավունցի, ես քոն մայնչ ուսում ես ալ։ Դե, Սունաջան, դու գնա բացարանայի խաղալիքներդ, մենք զրուցելու բան ունենք։ Քեզ շատ ա սիրում, Սոնան Արուս։ Ես էլ իրան եմ շատ սիրում, ես չեմ պատկերացնում իմ կյանքը առանց Սոնայի։ Սոնիկ, ես հասկանում եմ հիմա, քեզ համար շատ դժվար պահ, բայց խնդրում եմ մի թուլացի, որ երեխու մոտ ինչ-որ հարցեր չառաջանան։ Կարիք չկա ինձ հիշեցնելու, ես շատ լավ հասկանում եմ, ուրեմն եկել Արուս, ու ինչի համար,
Մասը, դա ատկարան գրան դուրը բացեմ։ Ատկարած բալես, բազի, բազի գնը։ Ոնց ես իմ աղջիկ, քեզ շատ էի կարոտել, գիտես ո՞ն։ Տեսնում ես ոնց ա սիրում մորը։ Բայց եթե Ձինան վատ մայր լիներ, երեխեն իրան տեսնելուց այսքան ուրախանար։ Հա, Արուս, ուրախացավ։ Ա հենց դա էլ իմ ասացի ապացույցն է։ Հասկացի, Սոնիկ, հիմա Ձինայի համար շատ դժվար է, շատ։ Բայց Ձինան ինչքան էլ փորձի հակառակը ապացուցի, մեկը նրա միակ դեղն ու դարմանը Սոնան է, Սոնան։ Ես գնամ սուրճ պատրաստեմ, սուրճ խմենք։ Դու համոզված ես։ Ես չեմ ուզում, որ քո ռոպի մեջ թշնամանք առաջանային պատճառով։ Եթե հիմա չխոսենք, ամեն ինչ ավելի է բարդանալու։ Ճիշտ ես։ Բայց Ռոբա ասեց արդեն այստեղ է։ Հա, ես էլ վերևից տեսա, որ այստեղ է։ Կարող է ինչ-որ բան է եղել, գնացել է։ Հիմա հասկանանք։ Ինչ ես անում։ Զանգեմ, տեսնեմ ուր է։ Ավելի լավ է, ես զանգեմ։ Չի պատասխանում։ Տարօրինակ է։ Thank you.
Դե պատմի տենամ, Սոն, ինչ ես արել ես արհն։ Մամ, գիտես հյուրասենյակում էլի տատիկը։ Ինչ տատիկ, Սոն։ Չգիտեմ, տատիկ ասեց իր ընկերուհինը։ Մամ, գիտես ինքը ինձ լիքը խաղալիքները բերե։ Սոն։ Մամ, ինչ հավ, ինչ ես լացում։ Սոն, ես քեզ շատ եմ սիրում։ Խնդրում եմ քեզ, ինչ էլ որ լինի, երբեք չմոռանաս այդ մասին, լավ։ Մամ, ես քեզ եմ շատ սիրում, բայց խնդրում եմ մի լացի։ Ես միասին տեսելը։ Բայց ոնց։ Չգիտեմ։ Եթե անգամ տեսելա։ Չէ, Դավիթ։ Երևի մոռանում ես, չէ՞, ինչի համար էինք իջել։ Կապ չունի։ Մեր ասելն ուրիշ է, իսկ իրա տեսնելը ուրիշ։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ ինքը մեզ տեսելա, հանգստացի։ Ուղղակի ասել էր, որ սպասում է։ Միան անգստացի, հիմա կհասկանանք։ Դավիթ, ես էլ ուզում եի քեզ զանգեի, Գարիկ ասեց, որ մեքենաց… Մամ, Ռոբիս տեղյակ ես։ Այսինքն… Գիտես ուրա։ Ինչ-որ բան ա եղել։ Ոչ մի բան, զանգում եմ չի պատասխանում, հետը գործ ունեի, մտածեցի կարողա տունը լինի։ Չէ, դուրս ա եկել։ Լավ, մամ։ Չգիտեմ ինչի, մտածեցի կարողա տանը լինի, այն է տանը չէր։ Ինչ։ Սիրունա։ Ինչը։ Սազում ա քեզ։ Ռոբ։ Հանջատվեց։ Գարիկ, Ռոբը չի երևացել։ Չէ, ինչ է եղել։ Չգիտեմ, Դավիթը զանգեց, ձայնը դուրս չեկավ։ Բա ինչ ասեց։ Ոչ մի բան, Ռոբին էր հարցնում։ Այ, չգիտեմ, լավ, սպասի։ Ես։ Լիլ, լսի ինչ եմ ասում, հա։ Ռոբ, կարաս բացատրես ինչ է կատարվում։ Երկու ժամ առաջ զանգեցիր, ասացիր ներքևում ես, հետո չկաս, մի ժամ հետո զանգում ես ու հետո անջատվում ա։
ես հիմա հիվանդանոց եմ գնում, բայց դու մի անհանգստացի։ Ինչ ա եղել։ Լուրջ բան չկա, գնա տուն, ես ուշ կգամ, լավ։ Ռոբ, որ հիվանդանոցում ես, կարաս բացատրես։ Ինչ հիվանդանոց։ Ռոբ։ Ռոբ։ Ուրիշ ոչ մի բան չասաց։ Չէ, արի։ Դավիթ, բայց ինչ ա եղել։ Եթե ինձ էր այստեղ սպասում, ուրեմն ինչ-որ բան էստեղ ա եղել։ Հա, բայց այստեղ ինչ կարա լիներ։ Չգիտեմ։ Արի։ Շատ լիներ։ Լավ է, կարևոր չի։ Այսօրվա այցելությունից հետո չէի կարաչիգայի։ Եկար ու ամեն ինչ խառնեցիր իրար։ Լուրջ։ Հա, ինչի դրա համար չէիր եկել։ Չէիր սպասում, որ այդ ամեն ինչից հետո գալու եմ։ Մենակ չասես, որ միշտ հագուստդ օծաների քով ես լվանում։ Չէ, միշտ չէ։ Ասացին ամեն ինչ կարգին։ Հեսա կմտնենք մոտը։ Ախր ես չեմ հասկանում ինչ եղավ։
Ինքը ինձ էր սպասում։ Ու հետո մի անգամից էստեղ հայտնվեց։ Ես էլ ոչ մի բան չեմ հասկանում։ Հիմա էլ զանգում եմ Անտոնին, ոնց որ անընդ կորած լինի, զանգերից չի պատասխանում։ Դավիթ, որ ասեցիր, իջնենք Ռոբին, ամեն ինչ պատմենք։ Ես ուզում էի, որ պատմենք։ Բայց մտածում էի, որ Ռոբի մոտից պետք է բանալիները վերցնել մեքենայի, որ հանկարծ իրեն վնաս չտա։ Ու հիմա… Մեկը մյուսի հետ կապ չունի։ Երևի ճիշտ ես։ Բայց ամեն դեպքում հիշում եմ ու ինձ վատ եմ զգում։ Տեղում ա։ Ա, տեղում ա։ Սպասի մեկ րոպե զգուշացնեմ։ Պետք չի ես ինձ։ Հա։ Ա, սա լավա։ Հանդա մի ռոպե։ Ես ձեր հորինած պարտքնը մի բան է լավել։ Չգիտեմ ինչով եմ պարտք, բայց հուսով եմ հեծ կմորանք։ Լստասի։ Հողը աշվել ա սիրում, սիրուն ջան։ Ինձ կիմա կորի աշկիցս։ Հուսով եմ էլ ինձ չեք հիշի։ Եթե արդեն թող ես որոշեմ։ Այսինքն։ Ինձ իմ փողն էր պետք։ Քո նման հազար հոգու ճանաչում եմ։ Բոլորին հիշել չեմ կարող, հավատա։ Քո անունը պարտքի ցուցակում կա, դրա համար էլ անունը հիշում էի։ Իսկ հիմա կորի աշկիցս։ Խմենք։ Խմենք։ Դե լցրու։ Մեր կենացը։ Մեր կենացը։ Իզուն են ժամանակ զանգեցի, հիմա անհանգստանում ա։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Ծար։ Չէ, հիմա էլ Դավիթը չի պատասխանում։ Ես կգժվեմ դրանց ձեռքը։ Anton?
Ես խոսեցի բժշկի հետ ամեն ինչ կարգինը։ Ուղղակի խնդրեց, որ հիմա մենակ Դավիթը մտնի իր մոտ։ Ես հիմա կգամ։ Այստեղ հաստատ ինչ-որ բան են չի։ Բանալիները։ Դեմքիդ վրա միշտ պիտի մի հատ վերք լինի, չէ՞։ Հավատա, ավելի լավ այս վիճակում հիվանդանոցում լինեմ, քան քաղմասում, որովհետև այստեղից ավելի շատ կարող եմ հարց լուծել, քանի հեռախոսը մոտս է։ Հիմա ինչ, ավելի շատ անհանգստանամ։ Անհանգստանալու բան չկա, ուրիշ կարևոր բան կա։ Դա հիմա այն ինչ պիտի ասեմ, ամեն ինչ անելու ենք, որ Լիլիթը ոչ մի պարագայում սրա մասին չիմանա։ Ու այդ ինչ է եղել, որ ես պարտադիր պիտի չիմանամ։